Սիրելի այնակիցներ, իրոք կարևոր հարց են քննարկում։ Կառավարությունը առաջարկություն է ներկայացնում $250 միլիոն վարկ ներգրավել եւ հղում է կատարում կառավարության ծրագրի Ղարաբաղյան հիմնախնդիր 1-2 առաջի պարբերությանը։ Հիշեցնեմ, ինչ էր խոսում այդ պարբերությունը, Արցախի այդ պատերազմյան վերականգնումը, տնտեսական կյանքի աշխուժացումը, տեղահանված բնակչության սոցիալական խնդիրների լուծումը, մշակութային եւ կրոնական ժառանգության պահպանումը լինելու են կառավարության ուշադրության կենտրոնում, ջանք չի խնայվելու Արցախում արժանապատիվ եւ բարեկեցիկ կյանքի պայմանների ստեղծելու համար։ Այս նպատակներին կառավարությունը հասնելու է Արցախի իշխանությունների հետ համագործակցության խորացման, ինչպես նաեւ Արցախի հետ գործակցության նոր ձևաչափի ստեղծման միջոցով։ Երանի թե կառավարությունը այդքան սկզբունքային լիներ եւ իր մոտեցումը կառուցեր բոլոր կետերի շուրջ, այլ ոչ թե ընդհանրապես մի կետի։ Մյուս հարցը, որը տվեց իմ գործընկերը եւ անհասկանալի արձագանք առաջացրեց, ասեց վստահ լինենք, որ գումարը ծախսվելու այս նպատակով։ Ինչի վրա եք զարմանում։ Կառավարության ներկայացուցիչները գալիս էին, խոսում էին, ասում էին վարկ ենք ներգրավում, որ ճանապարհ կառուցենք, ֆինանսական շուկան զարգացնենք, մարդկանց կարողությունները զարգացնենք, մեկ էլ Նիկոլ Փաշինյանը ստեղից վերակենում ասում է զենք են կարել։ Բա եղավ չէ՞ այդ ամեն ինչը, ստեղի դեպքում պարզ է, որ իմ գործընկերը իրավունք ուներ, հույս հայտներ, որ այս անգամ կառավարությունը վարկը կօգտագործի այն նպատակի համար, ինչի համար որ ներգրավում է։ Այն որ մեր արցախցի հայրենակիցները Հայաստանում բազմաթիվ դժվարությունների են հանդիպում, լինի թե սոցիալ-տնտեսական եւ բարեհոգեբանական, կարծում եմ որևէ մեկի համար գաղտնիք չի եւ Երանի քաղաքացիական պայմանագիրը մասնակցեր արցախցիների սոցիալ-տնտեսական հարցերը քննարկող քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Բայց երբ ասում եք, որ մեր արցախցի կամ հարցական նյատակ եք դնում են պնդումները, որ մեր արցախցի հայրենակիցները ենթարկում են նաև բարեհոգեբանական ճնշումներին, ես կցանկանայի հիշեցնել Եվրոպական խորհրդի ընդդեմ ռասիզմի եւ անհանդուրժողականության հանձնաժողովի օկտեմբերի 25-ի հայտարարության վրա, որտեղ հստակ նշվում է, որ կառավարությունը պետք է ինտեգրման ռազմավարություն մշակեր, չի արել, եւ ըստ այդմ հայտարարում է, որ հանձնաժողովի ռեկոմենդացիան կառավարությունը չի իրացրել։ Իսկ հիմա անդրադառնալով կոնկրետ այս վարկին, ես մի քանի առաջարկություն ունեմ։ Առաջինը ցածր կատարողականը ցույց է տալիս, որ ծրագիրը ունի լուրջ թերություններ, եւ ես կոչ եմ անում կառավարությանը սերտորեն համագործակցել Արցախի հանրապետության իշխանությունների հետ, բարելավելու այս ծրագիրը, որպեսզի մենք ունենանք ավելի շատ շահառուներ։ Մյուս խնդիրը վերաբերվում է զուտ տեխնիկական կողմին։ Կառավարությունը որոշակի գումար է հատկացնում տուն գնելու համար եւ միևնույն ժամանակ վճարում է հիպոթեկային վարկի տոկոսադրույքները։ Ես ինքս 20 տարով վարկ ունեմ հիպոթեկային եւ որ նայում եմ, եթե ժամանակացույցի առաջնորդվեմ 1-2% են վճարում բանկին։ Ինչու՞։ Լավ, ես հասկանալի է։ Այս պարագայում ես կարծում եմ պետք է բարեփոխել ծրագիրը եւ այդ տոկոսների փոխարեն, որը գնում է վարկին, հաշվարկել միջինում ինչքան վարկ է գնում եւ այդ գումարը ուղղակի որպես մայր գումար ավելացնել։ Եթե մարդը 50%, 30% ավել տոկոս պետք է վճարի, այս դեպքում դուք իր փոխարեն վճարեք, հենա 5 միլիոնը դարձրեք 6 միլիոն, 6.5 միլիոն, 7 միլիոն եւ մարդկանց ավելի մեծ հնարավորություն կտակ իրենց ցանկալի բնակավայրում շենք կամ բնակարան ձեռք բերելու համար։ Եվ միևնույն ժամանակ, քանի որ ծրագիրը նախատեսում է նաև վարձակալության ծրագրի փոփոխություն, ես ուղղակի կառաջարկեի դիտարկել սոցիալական բնակարանաշինության գաղափարը, պետությունը կառուցում է բնակարաններ, վարձով տալիս է, մարդիկ համ կոմպակտ կապրեն եւ ավելի հեշտ կլինի իրացնել իրենց վերադարձի իրավունքը։ Շնորհակալություն։